Այլ սիրելի հեռուստատիտողներ, իհարկե տաղավարում հետաքրքիր ապահովելու համար շաշխատելու են Թաթուլը եւ Անահիտը։ Բարի լուսանետ։ Այգի հեռուստատողներ, Բացենյակը 930 հենց հիմա բացեց իր դռները եւ YouTube-ի մեր տիրույթում գտնվող հեռուստատիտողներին Fortuna 1 TV հետևողներին ասում ենք եւս բարի լույս 3w.fortunatv.am online հարթակից հետևողներին եւս բարի առավոտ ենք մաղթում եւ այս մասում ենք խոսելու են երազների մասին, եթե այսօր երազ եք տեսել, եթե լավ երազ եք հիշեք, եթե վատն է մոռացեք եւ թող ձեր բոլոր երազները բարի լինեն։ Երազ տեսել է Թաթուլ Պոստանչյանը թե ոչ։ Երազ չի տեսել, որովհետև ես երազ շատ քիչ եմ տեսել, քիչ եմ տեսնում առհասարակ կամ մոռանում եմ, որովհետև ասում են դուք մոռանում եք ձեր երազների 90% արթնանալուց 5 րոպե հետո արդեն երազի կեսը մոռացվում է։ 10 րոպե հետո մոռացվում է արդեն 90%, այնպես որ դուք հիշում եք այն 10%-ը, որը պատմում եք կես ժամերով հատկապես անկանակ, որոնք հարևանին հրավիրում են սուրճի մոտ եւ պատմում են այդ երազները, կամ դեպք է տեղի ունենում եւ այդ պահին նրանք հիշում են, որ ես այդ երազը տեսել էի, բայց ինչու՞ թե նրանք շուտ չեն ասում, որ պիսի կանխեն վտանգը, դա միայն կիմանան սուրճի բաժակի շուրջ հավաքվող այն կանայք, որոնք սիրում են երկար նստել եւ բամբասել։ Իսկ երազ ես առհասարակ այսօր տեսել եմ 3 անգամ ճանապարհին, երբ որ գալիս էի այստեղ, երազ մագնիշի մեքենա ձեր ընտրանքը։ Պարզվում է, որ տղամարդիկ իրենց երազում տեսնում են միայն կանանց, իսկ կանայք իրենց երազում հավասարաչափ եւ տղամարդկանց կարող են տեսնել եւ կանանց։ Վերջին քնի փուլում այն ուսանողները, որոնք արտնացել են հենց երազի սկզբից, բայց հետո այսպես նորից իրենց 8 ժամը քնել են, հետո նրանց այսպես վարքի մեջ 3 օր հետո արդեն ֆսիխոզի հետ կապված խնդիրներ են առաջացել, իսկ եթե թողնում եք, որ մարդը հենց քնի ժամանակ եւ 8 ժամ այսպես ապահովի, երազներն էլ տեսնի, ապա այդ վերանշված հիվանդություններից կխուսափեն։ Երազաբանների կարծիքով մենք տեսնում ենք այն երազները, որոնց իրադարձությունների շուրջ ձևավորված պատմություններից կամ վախենում ենք, կամ նրանք մեր ուշադրության կենտրոնում են գտնվում, մենք երբեք չենք կարող տեսնել անծանոթին։ Այդպես ասում են նրանք, այնուամենայնիվ եթե այդ անծանոթին տեսնում ենք հարգելի հեռուստատողներ մեր երազում, ուրեմն նա որոշակիորեն կապ ունի այն իրադարձության մասին, իրադարձության հետ, որի շուրջ մենք մտահոգվում ենք։ Մեր մտահոգությունների, պատկերացումների եւ իմացածի մասին են մեր երազները։ Դե բնականաբար դժվար չի իմացածի մասին երազ տեսնես։ Այո, իսկ ասում են, որ ոչ բոլոր երազներն են գունավոր, հիմնականում երազների այսպես 12%-ը, դե 12%-ը արդեն մեծ թիվ է, եթե հաշվի առնենք, որ մենք հիշում ենք մեր երազների ընդամենը 10%-ը, սևը սպիտակին լինում։ Այո, դե դու ֆենոմեն ես։ Կան մարդիկ տարբեր սյուժեներով երազներ են տեսնում, կան մարդիկ ֆանտաստիկ ժանրի են տեսնում, կան մարդիկ դրամա են տեսնում, դա կախված է նրանց ֆանտազիայից եւ այդ օրվա տեսածներից, ինչ որ նրանք տեսել են, բայց առհասարակ դեռ չեն պարզել, թե որ երազներն են ավելի այսպես էմոցիոնալ կամ ավելի լավ իմաստով գունավորները, թե սև սպիտակները։ Գուցե տեսնողից է։ Գուցե տեսնողից է։ Բարի լույս բոլոր նրանց, ովքեր հիմա քնած են, ես բարձրաձայն եմ ասում բարի լույս, որ դուք արթնանաք ու միանաք մեզ, վազեք սրճեփի ետևից ու լցնեք ձեր մեկ գավաթ սուրճը։ Բարի առավոտ։ Այս առաջարկած և հետաքրքիր տեղեկատվությունը և հաճելի հաշվությունը կարևորագույն ինֆորմացիան ու էջեր անպայման կօգնեն ձեզ ունենալ բարձր և բարձր տամակությամբ և տեղեկացված լի օր։ Եվ խոսենք օրվա հիշարժան տոներից մեկի մասին, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր որոշակիորեն կապ ունեն հոգեբանության հետ, իսկ յուրաքանչյուր մարդ բնականաբար կապ ունի հոգեբանության հետ, գուցե հենց իր ներքին աշխարհով, իսկ մասնագիտական տոնի կապակցությամբ բոլոր հոգեբաններին ենք ողջունում ու շնորհավորում։ Հոգեկան առողջության համաշխարհային օրը նշվում է հոկտեմբերի 10-ին, բարեկամներ, ամենամյա տոնը նշվում է 1922 թվականից, հրճակվել է հոգեկան առողջության համաշխարհային ֆեդերացիայի կողմից առողջապահության համաշխարհային կազմակերպության աջակցությամբ։ Ռուսաստանում հոգեբանության առողջության օրը նշվում է 2002 թվականի Տատյանա Բարիսովնայի նախաձեռնությամբ։ Հոգեկան առողջության համաշխարհային օրն ընդգրկված է մայկի, տոների և հիշատակի օրերի կազմում։ Իսկ ինչպես բարձրացնել այս մեր հոգեկան այսպես տրամադրությունը, ինչպես անել, որպեսզի չընկնենք գճախների մեջ, մենք կներկасնենք մի քանի փաստեր, որոնք հենց նաև խորհուրդ են հոգեբանների կողմից։ Եվ այսպես, առաջինը, դադարեք ինքներդ ձեզ այսպես համեմատել ուրիշների հետ, եւ որ դուք ինչ որ մտնում եք համեմատության մեջ, ապա կլինեն մարդիկ, ովքեր ձեզանից ինչ որ չափով առավել կլինեն, թե գիտելիքների առումով, թե չգիտեմ ինչ որ ֆիզիկական կոպոպացիան առումով, բայց կլինեն նաև հակառակը, որ դուք կլինեք շատ առավել, շատ ու շատ մասնացից ձեր հենց այլ գնահատականներով դատարում
ենք համեմատությունը ուրիշների հետ եւ փորձում ենք գտնել մեր իսկ այսպես եսը եւ փորձել կառուցել դրա կողմ մեր ունեցած առավելությունները, այլ ոչ թե ընկնել համեմատության մեջ եւ լինել ընկճախտի մեջ, այ տեսեք իմ մոտ այսինչ պակասում է։ Միևնույնն է, չի լինելու այնպես, որ բոլոր այդ տարերը լինեն ձեր մեջ եւ դուք դառնաք իդեալական, որովհետեւ հիշեք, որ ոչինչ չկա 100% անոց։ Եվ դուք էլ չեք կարող լինել 100% անոց։ Իմ մասին է խոսքը։ Նաև կմասում։ Հարգելի հեռուստատեղներ, ինքնագնահատականի բարձրացման կարևորագույն գետերից մեկն էլ այն է, որ մենք պետք է դադարենք քննադատել ու նախատել ինքներս մեզ։ Այսինչ գործը չստացվեց, ինձ մոտ այնքան էլ լավ չի լինում, իմ կարիերան վատ է դասավորվում, իմ ֆինանսական խնդիրներն ավելի շատ են, վայ ես ինչու եմ այսքան գիրացել, ինչու եմ այսքան նիհարել, ինչու աչքերիս տակ այսքան կապուտ եւ այլն անընդհատ ինքնաքննադատելով ձեր արտաքինը, ձեր ներքինը, ձեր հոգեբանական էությունը, ձեր տեսակը, դուք դրանով միայն վնասում եք ձեզ եւ չի կարելի երբեւե անընդհատ ինքնակնադատականի միջոցով փորձել ճնշել ձեր հոգեկան աշխարհը եւ արդյունքում դուք պարզապես կկորցնեք ձեր եսը, ձեր եսի նկատմամբ ձեր ունեցած գնահատականը։ Հոգեբանների մաղթանքն ու ցանկությունը մեկն է, որ պետք է կարևորել յուրաքանչյուրս մեր ներքին կառուցվածքը, մեր ներքին նեությունը, հոգեկան աշխարհն ու փորձել երբեք այդ խաղաղության մեջ քամիներ չառաջացնել, իսկ քամիներն առաջանում են, երբ մենք մեր հասցեին վատ արտահայտություններ ենք անում։ Իսկ եթե ձեր հասցեին հաջողություններ են անում, հարգելի բարեկամներ, ընդունեք ի պատասխան շնորհակալությամբ, այլ ոչ թե ասեք, որ մեծ բան չէր կամ պետք չէր կամ մարժանի չեմ, որովհետև այդպես դուք նաև ազդակներ եք ուղարկում ձեր յետագիտակցությանը, որ դուք այն մարդը չեք, ով լավ գործ կարող է անել կամ պարզապես դուք ներքուս կունենաք թերագնահատության այսպես արժեքներ եւ վատ կանրադառնա ձեր վրա, ինչն էլ կառաջացնի ընկճախտ, այլ պետք է ընդունել հաջողությունները, իհարկե ոչ ավելացնելով, որպեսզի նաև չլինի մեծամտություն, այլ պարզապես ընդունելով եւ շնորհակալություն հայտնելով, ասել շնորհակալություն ինձ գնահատելու կամ այդ գնահատականը լսելով, պարզապես շնորհակալություն անել, գլխով անել եւ վերջ։ Այսքանը այս պահի համար, հարգելի բարեկամներ, բայց մենք ունենք այլ հետաքրքիր կետեր, որոնք մենք կներկայացնենք ձեզ սիրով, բայց իհարկե մի փոքր դադարից հետո, որից հետո մենք կնենք բացենյակի տաղավորում եւ իհարկե կասենք բարելույս, որովհետեւ հետաքրքիրը Տեր արխիվումը իսկ այս պահին արխիվում է Անի Անդրասյանյանին, եջը որտեղ նա խոսելու է նորաձևության մասին, որն ավելի կբարձրացնի կանանց հատկապես ինքնագնահատականը։ Ողջույն։ Եվրոպական մի շարք քաղաքներում՝ Միլանում, Լոնդոնում եւ Փարիզում անցկացվեցին նորաձևության շաբաթները։ Ճիշտ է, դիզայներները արդեն իսկ ներկայացնում են 2018 թվականի գարուն ամառ նորաձևությունները, բայց նորաձևությունը ներկա հյուրերի տեսքից կարելի էր արդեն իսկ գուշակել հենց այս շրջանի նորաձև միտումները։ Եվ այսպես, մինչև նոյեմբեր իրենց արդյականության գագաթնակետում կլինեն կարմիր կոշիկները։ Վառ, գրավիչ եւ փոքրինչ կանչող, նրանք պետք է լինեն յուրաքանչյուր կնոջ զգեստապահարանում։ Նրանք ոչ միայն թույլ են տալիս ինքնավստահ զգալ, այլ նաեւ ցանկացած կերպար դարձնում են ավելի հետաքրքիր։ Նորաձևը նորաձև, սակայն ինչի հետ կրել կարմիր կոշիկները։ Կա կանանց մի խումբ, ովքեր գնում են կարմիր կոշիկներ եւ սպասում են հատուկ առիթի, որպեսզի կրեն դրանք, եւ կա կանանց մի խումբ, ովքեր առհասարակ չեն գնում կարմիր կոշիկներ, չիմանալով ինչի հետ կրել։ Սակայն իզուր, քանի որ կարմիր կոշիկները կարելի է հանգիստ կրել նույնիսկ սովորական կերպարների հետ։ Ջինսեր, տոպ, բաճկոն, վերարկու եւ կարմիր կոշիկներ։ Այսպիսի ամենօրյա կերպարները շատ կանացի են նայվում։ Իսկ ինչ վերաբերում է գույնին, եթե կոշիկի գույնը կրկնվում է հագուստի կամ պայուսակի գույնի հետ, ապա շատ ձանձրալի կերպար կստացվի։ Իսկ եթե կոշիկը կրկնում է միայն հագուստի որևէ դետալի գույնը, ապա դա բավական է ոճային կերպար ստանալու համար։ Ինչպես տեսնում եք, կարիք չկա սպասելու հատուկ առիթի։ Կերպարանափոխվեք հենց հիմա, իսկ անձրևների սկսվելուն հետ մեկտեղ նախապատվությունը տվեք կարմիր երկարաճիտ կոշիկներին։ Կհանդիպենք։
Հարելույս ենք ասում նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր հաղորդումը բացենյակից ներս և ասում ենք ձեզ բարելույս, իսկ հիմա արդեն նորից հետաքրքիրների մասին ենք խոսելու, խոսում ենք առհասարակ հոգեբանության մասին, որովհետև այսօր ինչ տոն էր Անահիտ։ Հոգեբանական առողջության օրը։ Այո, իսկ հիմա էլ նաև կա մեկ ուրիշ տոն, որը նորից է դիսիրով կներկացնեմ գործընկերուհին, որը մենք հիմա կներկացնենք և կշնորհավորենք։ Ռադիացիոն քիմիական կենսաբանական պաշտպանության զորքերի օրն է Հայաստանի Հանրապետությունում նշվում հոկտեմբերի 10-ին։ Այս զորքերը կազմավորվել են դերերի կազմավորման զուգահեռ և այսօր ավելի մրցունակ են դարձել և ավելի կազմակերպված և կարող են նաև բաղկացուցիչ մասը հանդիսանալ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համակարգում, որովհետև զբաղեցրել են որպես կառույց իրենց արժանի մասնակցությունը կարևորող մի շարք կանոնադրություններով հանդերձ։ Այո, շնորհավորում ենք բոլորին մասնագիտական տոնի կապակցությամբ և իհարկե հուսանք, որ չի լինի մի դեպ, երբ որ մենք կարիք կունենանք այս ստորաբաժանումների այսպես աշխատանքին, որովհետև խոսքը գնում է նաև ինչու՞ չէ նաև միջուկային զենքի մասին, կամ ավտոթվացության, քիմիական ռադիացիան այսպես զենքի մասին, որը շատ վատ է։ Իսկ ստեղծված նյութատեխնիկական անհրաժեշտ բազան զինված ուժերի զորամասերում ու զորամասերից այսպես դուրս հոգեկան նաև պատրաստվածությունը մեծ կարևորություն ունի նաև այս պարագայում, մեզ հնարավորություն են տալիս, որպեսզի մենք ունենանք Կովկասյան այսպես շրջանում ամենամարտունակ բանակներից մեկը նաև հենց այս պարագայում։ Այնպես որ, հարգելի բարեկամներ, մենք հուսանք, որ ձեզ կմնանք այս տիպի հարցակումներից և հարասարակ թող համաշխարհային այսպես իրականության մեջ այս զենքը ընդհանրապես չիրականացվի և չօգտագործվի, իսկ այս ստորաբաժանումներն էլ այնքան անգործ մնան, որ միօր փակվեն։ Բայց իհարկե կարևոր է, որ ունենք, կարևոր է, որ համասնիկն է հանդիսանում մեր պաշտպանության նախարարության զինված ուժերի համակարգում։ Այնպես որ հաջորդ երթական կատարումը հնչում է հենց այս ստորաբաժանման ողջ աշխատակիցների համար, այն մարդկանց համար, ովքեր որևէ առնչություն ունեն, և թող մեր բանակը միշտ ամուր լինի ու բոլոր ստորաբաժանումներով հանդերձ հզոր։ Հայտնի հեռուստաբան Ոստի Թաթուլի Գրչինցի պատկանում։ Այս տողերը պատկանում են մեր հյուրի Գրչին, մեր հյուրն է Գևոր Կարշակյան, ստեղծագործող, ում գիրքը նոր է լույս տեսել, և նա մեր տղավարում է։ Ողջույն, Գևոր։ Ողջույն ձեզ։ Ինչպես ասաք։ Լավ, շնորհակալություն, չնայած ճանապարհը մի քիչ ավելի երկարել է, բայց բավականին հաջող հասանք։ Շատ լավ։ Այո, հիշեցնենք, որ մեր հյուրը Արավերդուց է եկել հասել, իսկ մենք գիտենք, որ այդ ճանապարհը հիմա փակված է, հուսանք, որ մոտ ապագայում ավելի լավը կլինի։ Ապագայում կբացվի Թաթուլ ջան։ Այո, գիրքը, որի մասին մենք խոսում ենք, հարգելի բարեկամներ, հենց հիմա ես արդեն ներկայացնում եմ ձեզ, առաջին Անդրանիկ գիրքն է, բայց հուսանք, որ սա առաջինն է, բայց ինչպես ասում են, վերջինը չէ։ Տաղացում է, ինձ թվում է յուրաքանչյուր ստեղծագործողի, հա, բնականոն կյանքի այսպես ռիթմը դա է, երբ որ մարդը ստեղծագործում է ու փորձում է կայանալ այդ ոլորտում, բնականաբար գիրքը արդեն բեղնավոր այսպես բնական ձև է, որը պետք է լինի։ Ինչու հենց նարնջագույն ապտակ, այ և միտքը հենց կար սկզբից գիրքի անվանումը, թե հետագայում արդեն, երբ որ պատրաստել։ Քանի որ բանաստեղծությունները ինքնին բնույթով ապտակ են, այ հիմա որ դուք կկարդաք, կնկատեք, իրանք շտկող, հա, այսպես հատկություն ունեն, ըստ իս ապտակներն էլ լինում են գույնավոր, որոնք իրենց հետքն են թողում, կա սև ապտակ, կա անգույն ապտակ, որը իր հետքը չի թողում, իմանք հենց նարնջագույն ապտակն էին, նրա համար այդպես էլ կոչվեց։ Ովքեր են ձեր քննադատները, ում խոսքը ձեր համար ամենակարևորն է, ովքեր են այսպես կարելի ասել նաև սրբագրիչները հենց այս գրքի համար, որ ուղղորդել են, որպեսզի այս գիրքը լույս տեսնի։ Այս գիրքը ինչքան որ այսպես ասած դժվարին ճանապարհ է անցել, այնքան էլ բարի մարդկանցով, հա, հանդիպել եմ բարի մարդկանց, ովքեր եւ ճիշտ էին այդ ճանապարհին, գլխավոր այսպես սրբագրումը, որ ես սկսել եմ գործանել հենց սկզբից, ինձ օգնել է շատ հարգված մանկավարժ Ալավերդի քաղաքում, լավ լեզվաբան Լեյլի Կարապետյանը, ում ես շատ շնորհակալ եմ։ Մնացած գործողությունները նույնպես օգնություն եղան։ Շատ լավ է ասված, իսկ ինչ խոսք նաև կան մեր շրջապատում հատկապես մարդիկ, ովքեր թե սեր ունեն գրականության հետ և թե սեր ունեն նաև գումարների հանդեպ և կարող են օգնել մեր հյուրին, որպեսզի նաև երկրորդ ասելիքը արդեն գրքի տեսքով նորից լույս տեսնի։ Այս նոտաներն են գերակշռում, թե կան նաև այլ հետաքրքիր հոբիներ, որոնք դուք սիրում եք զբաղվել։ Ես ազատ ժամանակ սիրում եմ ասմունքել, թեթև այսպես ոչ պրոֆեսիոնալ, զուտ ընկերական շրջապատում
Հիմնականում սիրում եմ կարդալ, ավելի խորանալ գրականության մեջ, ավելի նոր բաներ տեսնել, չգիտեմ, տարբեր զբաղմունքներ, ես հիմնականում այսպես մի բանի վրա չեմ սևեռվում, գրիչը իմն է, ինձ հետ է կա, մուսայի ժամանակ, զուտ հնարավոր է հեռուստաընկերությունից դուրս գամ եւ փողոցում մի դրվակ իմ վրա ազդի, այսպես տեսարանը ես տեսնեմ ու դա դառնա գեղեցիկ եւ այսպես նմանը չունեցող բանաստեղծություն։ Բայց դա միշտ չի լինում, այն մարդով կասի, որ ես ամենից ամեն ինչ վերցնում եմ եւ սկսում եմ գրել, դա մի տեսակ ձևական է լինում եւ ոչ իրական։ Ընթերցողն էլ ինձ թվում է հասկանում է արհեստական է, արհեստական է թե իրական, որովհետեւ հոգուս ստեղծված տողերը միշտ կծում են կամ այսպես ասած մի հետ կթողնում են, նշան են դա։ Ես պարզապես այսպես ուզում եմ գնալ դեպի նրան, որ այ բացի այս խրատական մեկնությունները տալը կան նաև արդյոք բնության զարթոնքի մասին կամ ավելի այսպես ոչ թե այսպես արդիական, այլ կյանքային ինչ-որ արժեքների մասին, որոնք պարզապես գեղեցկությունն են բնորոշում։ Այ իհարկե, հենց այս գրքում էլ կարելի է գտնել, մենք ավելի շատ ընդգրկեցինք դա, որպեսզի ոճը չկանգնի հիմնականում խրատական, հա, այսպես նոտայի վրա։ Կա այդպիսի մի քանի տողեր, որոնք նույնպես ընդգրկված են եւ դեռ կլինեն, որովհետեւ այսօր մի տեսակ հիմնականում հատկապես նաեւ սոցիալական կայքերում են լիքը, որ մարդիկ սիրում են բոլորը խրատել, հա, ինչ որ սիրում են խրատել, քննադատել, ավելի շատ մարդուն այսպես, բայց ոչ բոլորն են, իհարկե նաեւ ձեր գրքի մասին է խոսքը, ոչ բոլորն են նաեւ իրենց այս հույզերը այսպես այս ոճի մեջ նաեւ արտահայտում, եւ որն է ձեր այսպես հաջողության հասնելու արձեկարտը, հա, որն է ձեր գրավականը, որն է ձեր այսպես ամենաուժեղ կողմը, կարելի ասել։ Միշտ ունենալ նպատակ ամեն առաջին հերթին, դա կլինի գրականության ասպարեզում թե ընդհանրապես, եւ եթե չկան օգնողներ կամ խանգարողներ, միևնույնն է, հասնել նրան, ինչի համար որ աշխատում ենք բոլորս, ապացուցել ինչ որ եղավ նարնջագույն ապտակի դեպքում։ Ինչ տվեց նարնջագույն ապտակը ձեզ։ Նարնջագույն ապտակը տվեց, հա, չգիտեմ, հույզերի այսպես ծնունդ, ինչպես որ հայն է առաջին բալիկն ունենում, այսպեսի մի տպավորություն եղավ ինձ մոտ դեռ ժամանակ շնորհանդեսին, կարևոր է, որ կարողանում ես պատշաճ ներկայանալ, կարողանում ես որ հասավ ասելիքը, բնականաբար այո, զուտ նրանից կարելի է ենթադրել, որ մարդիկ քեզ փողոցում մոտենում են եւ ասում, քո մեջբերումներով են, հա, քեզ հետ խոսում եւ այս տողից, այն տողից ասում են՝ սա լավ է, սա շատ լավ է, կամ հենց քո բանաստեղծության տողերով սկսում են քեզ հետ խոսել։ Դա արդեն ինձ թվում է ամենալավ պատասխանն է, թեկուզ ինչքան է չարչարված լինես, ամենալավ պատասխանն է եւ ամենալավ զգացողությունն է։ Ինչքան որ ինձ ասեն՝ դու լավ ես ստեղծագործում, դու գիտեմ, հասար դրան, դու կարողացար եւ այլն եւ այլն, պետք չէ այսպես աստղային ցնորքներով տարվել եւ ասել ես մեծ գործ արեցի, ես ունեցա դա, ես արեցի, կամ ինչ որ մտցում հաղթել։ Միշտ պետք է մտածել, որ ինչ որ մի բան դեռ քիչ է արվել։ Հիմա խոսելու ենք մարդկանց տարօրինակությունների մասին, որը պատմությունից մի քիչ հետ է տանում ես բոլորիս, եւ առաջին ու երկրորդ քնի մասին պետք է խոսենք։ Պարզվում է, որ միջնադարում եվրոպացիները հետևում են մեր օրերում երբուր համարվող քնի ռեժիմին։ Մարդիկ արթնանում են եւ արթուն մնում 2-ից 3 ժամ։ Այդ ընթացքում նրանք շփվում են իրենց հարազատների, ընկերների, բարեկամների հետ, ոմանք աղոթում են, ոմանք գիրք են կարդում, ոմանք պարզապես հանգստանում են, դրանից հետո սկսվում է քնի երկրորդ փուլը եւ այնուհետեւ անցնում են քնելու մինչեւ լուսաբաց։ Հին ժամանակներում գելի բարեկամներ 1920-ական թվականներին, այդքան էլ շատ վաղ, ոչ վաղ ժամանակներում, 18-րդ դարում, այսպես կային առավոտյան կենթանի զարթուցիչներ, նրանք առավոտյան այսպես փայտով կամ խփում էին քնած մարդկանց լուսամուտներին կամ պարզապես սիսերահատիկ էին այսպես փչում երկար խողի միջոցով, խողովակի միջոցով, որպեսզի մարդիկ այսպես պատուհանի ձայնից արթնանան։ Շատ է դարձուցիչ։ Իսկ միջին դարերում հարգելի բարեկամներ, համարվում էր, որ ջուրը հիվանդության աղբյուր է, որովհետև մարդիկ վախենում էին ջրից, ոչիլները աստվածային մարգարան։
Ինչ լավ կլիներ, որ այսօր այդպես լիներ, եւ Թագուի Իզաբելա Կաստիլսկայան հպարտանում էր, որ նա լվացվել է իր մազերը երկու անգամ ծնվելուց հետո եւ հարսանիքից առաջ։ 50-ից 60 տարի առաջ մարդիկ ծխում էին որտեղ պատահ էր, անգամ թաթուլ չզարմանաս, բայց ինքնաթիռում էին նրանք ծխում։ Այժմ ծխել ինքնաթիռում բնականաբար արգելված է շատ երկրներում, սակայն որոշ երկրներում, օրինակ Իրանում, այն թույլատրվում է, այնպես որ եթե որոշել եք գնալ Իրան, կարող եք ինքնաթիռում ծխել։ Ինչևիցե, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք Բարսենյակի հետ, որովհետև դեռ հետաքրքիր նյութեր կան ձեզ ներկայացնելու, ից մենք շարժենք առաջ եւ տեսնենք ինչ առաջարկում մեր ռեսուրսը։ Մնացեք մեզ հետ։ Բարսենյակի մաշկի սնուցման համար չիչխանի հյութով կարելի է պատրաստել զանգված, որի մեջ պետք է չիչխանի հյութ, յուղ եւ ձվի տեղնուց դնել, եւ հատկապես այս սեզոնին օգտագործել որպես դիմակ, որպեսզի մաշկը չչորանա։ Իսկ կես թեյի գդալ չիչխանի հյութը, 1 թեյի գդալ մեղրը եւ մի քանի կաթիլ յուղը խառնուրդը կսի մեկ դեմքին եւ պարանոցին 15 րոպե լվացեք, 15 րոպե հետո լվացեք այն տաք ջրով, հետո դիմակը հիմնականում այսպես կարող է հետո ձեզ մոտ երիտասարդություն, այսպես թարմություն ապահովել ձեր դեմքին երկար ժամանակ։ Եվ գծուկի մաչկը։ Այո։ Երևի։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե քամին կամ ցուրտ եղանակը վնասել է ձեր շրթունքները եւ ճաքեր են առաջացել, ապա հոգ չէ, այս դեպքում ևս գալիս է օգնության չիչխանի յուղը, եւ տնից դուրս գալուց առաջ կարող եք ձեր շրթունքներին քսել չիչխանի յուղ։ Չիչխանի յուղը նաեւ այսպես մոգական ուժ ունի նաեւ մազերի համար, հատկապես այն մազերի ժամանակ, երբ որ այսպես գունաթափման կամ ինչ որ քիմիական այսպես միջոցներից տուժած մազեր են, գանգրեցման այսպես խնդիրներ ունեն, պարզապես անհրաժեշտ է յուղը այսպես վերցնել, քսել գլխամաշկին եւ թողնել որ մի որոշ ժամանակ, որից հետո արդեն նորից կամաց այսպես կսնուցվի մաշկը եւ ձեր մազերն էլ կունենան առողջ տեսք։ Հարգելի հեռուստադիտողներ, շատ կարևոր նաև չիչխանի յուղը, թեփի դեպքում օրական շաբաթական 2-ից 3 անգամ լվալու պարագայում չիչխանի յուղի արդյունավետությունը զգալի կլինի եւ դուք կազատվեք ձեր գլխամաշկի թեփից։ Շատ կարևոր է, որ յուղը քսելուց անմիջապես հետո լվանակ ոչ թե տաք ջրով, այլ գոլ ջրով։ Բոլոր նրանց համար, ովքեր կորցնում են իրենց մազերը, հարգելի բարեկամներ, չիչխանի այսպես մոգական ուժը կա նաև ճաղատության դեմ, չիչխանի պետուղներն ու տերևների արգանակից ավելացնում են 2 բաժակ ջուր եւ երացնում են մի քանի րոպե։ Այդ ստացված թուրմը թողնում են 3 ժամ, որից հետո քամում են, հեղուկը խմեք օրը 2 անգամ, մոտավորապես 150 մլլիտր, միլիգրամ։ Նույն թուրմը խմեք նաև, քսեք նաև գլխամաշկին, թողեք որպեսզի ամբողջ գիշերը մնա, իսկ առավոտյան լվացեք եւ գնացեք գործի, որից հետո էլ արդեն կամաց-կամաց կսկսվի մազավերականգնում։ Ինձ թվում է ոչ միայն վերականգնում, այլ նաև արմատների այսպես ամրացում։ Այո, բնականաբար։ Հուսանք։ Եթե վերականգնում է, ուրեմն կամրացնի նաև արմատները։ Այնպես որ պետք է բուսականությունից հեռու չգնալ, պետք է հիշել ժողովրդական դեղատոմսերը ապրեն, մեր տատիկները, որ այս մասին հիշեցնում են, եւ այն արդյական է մինչեւ այսօր։ Այս պահին մենք առաջարկում ենք օգտակար տեսանյութերի շարք, որից հետո կվերադառնանք տաղավար ու կխոսենք արդեն ծրագրի հաջորդ հատվածում։ Մնացեք մեզ հետ։ Մեծնվել իտալացի նշանավոր ականավոր կոմպոզիտոր Ժուզեպե Վերդին։ 38 տարեկանում կոմպոզիտորը սիրահարվում է մի կնոջ երգչուհի էր նա, Ժուզեպինա Ստրեպոնիի հետ, եւ նրանք սկսում են համատեղ ապրել, սիրահարվելով այս կնոջը միայն 11 տարի անց են նրանք ամուսնանում, եւ բազմաթիվ սկանդալային իրադարձությունների կենտրոնում են գտնվում երգչուհին եւ կոմպոզիտորը։ Այնուամենայնիվ դա չի խանգարում նրանց զբաղվել կարիերան, որովհետեւ ասում են, որ Ժուզեպինա բավականին հարուստ է եւ սա է գուցե պատճառը, որ նա համոզում էր կոմպոզիտորին նոր օպերատոր, նոր օպերաներ գրել։ Նորվեգացի բևեռախույզ, գիտնական, դիվանագետ եւ ականավոր հումանիստ Ֆրիդյոֆ Նանսենը 1861 թվականին, հենց այսօր արգելի բարեկամներ, 1921 թվականին ազգային լեգիոնում փախստականների հարցերով զբաղվող Ֆրիդյոֆը, արգելի բարեկամներ, համաշխարհային պատերազմից հետո ստանում է Նոբելյան մրցանակ հենց հումանիտար աշխատանքների օգնություն ցուցաբերելու համար։ Հետո նա այդպես նաեւ Ֆրիդյոֆ Նանսենի այսպես անձնագիր անվանումը կա, որը օգտագործել են գաղթականների համար, նաեւ այդ ժամանակ նաեւ հայ մեծականավորներ նաեւ օգտվել են հենց այդ անձնագրերից, եւ գաղթականներ հատկապես իհարկե Մզապուրց եղած ցեղասպանությունից, համաշխարհային պատերազմից, եւ այդ անձնագիրը գործել է մոտավորապես 50 երկրներում,
այդ մեծ մարդու այսպես գործի միջոցով, նույնիսկ նրա մահվանից հետո Նանսենի միջազգային ակադեմիայի հիմնում է եղել, որն էլ այսպես 1938 թվականին կազմակերպությունը պարգևատրվել է ևս մեկ Նոբելյան մրցանակով։ Այնպես որ Նոբելյան մրցանակի հեղինակներից մեկը նաև Նանսենն է այսօր ծնվել, ինչպես արդեն հասկացանք, իսկ խոսելով նրա մասին, պետք է կարևոր կետում պահել զուտ մարդկային հարաբերությունները, մարդկությունը և մարդասիրությունը, որովհետև այն համամարդկային թիվ մեկ արժեքն է։ Այսօրվա համար սա է նախատեսված։ Մնացեք մեզ հետ և իհարկե նաև շնորհավոր բոլոր նրանց տոնը, ովքեր ծնվել են հենց այսօր։ Հաջողություն ձեզ, միշտ ժպտացեք, իսկ մենք կհանդիպենք, երբ որ նորից հանդիպենք։ Հաջողություն, միշտ ժպտացեք։ Հաջողություն, մնացեք Ֆորտունա Մարզայինի հետ։